Agyarabeti Handspinnera Megnarkelen. Agyarabets Ketejem. Mist Stadsiravelin. Վերջին 6 ամսվա ընթացքում մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։ Դուք տեսնում եք անընդհատ, որ 14 հարկանը մասնավորապես նույն Արցախ ֆուտբոլային ակումբի հետ թիմի հետ խաղից առաջ նորից համալրվել է ֆուտբոլիստներով, որոնք եկել են, սելեկցիան արվում է, եւ այո, մենք փորձում ենք նաեւ նոր ֆուտբոլիստներ ներգրավել։ Հիմա այդ գործընթացի մեջ ենք։ Այս ֆուտբոլիստները, որոնք եկել էին, հուսանք նրանցից նրանք նույնպես ներգրաված կլինեն թիմում։ Իսկ մեր ազգային հավաքականը հիմնական այլ որ ֆուտբոլիստների հետ են բանակցություններ ընդնանում արդ երկրում հանդես եկավ։ Ազգային հավաքականի մասին այսօր չխոսենք, շատ շուտով կլինեն առիթներ, մենք բոլոր հարցերին կապված ազգային հետ եւ այլ հարցերին կպատասխանենք։ Իսկ սպասելիքներն ինչպիսին են, ինչպիսի շանսեր ունի մեր հավաքականը այս առաջնությունում մինչեւ 19 տարեկաններին։ Ես արդեն ասացի մեկ անգամ եւ նորից կրկնեմ, իհարկե ավելի հստակ խնդիրները կդնենք նրանից հետո, երբ ավարտենք սելեկցիան եւ գնահատենք թիմի վիճակը, բայց բնականաբար չենք պատրաստվում ասել, որ մենք ուղղակի մասնակցել ենք այս առաջնությանը։ Մենք 14 տարի առաջ այս փորձ ունեցել ենք, այն ժամանակ պարոն Պետրոսյանը այսօր այստեղ էր, Սամվել Պետրոսյանը, մենք այդ թիմը որակավորման փուլից էր հաղթահարել եւ մտել եզրափակիչ փուլ, այնտեղ մենք ամենաուժեղ խմբում ենք, մասնավորապես Անգլիայի, Ֆրանսիայի, Նորվեգիայի հավաքականների հետ, եւ եզրափակիչ են Անգլիան ու Ֆրանսիան խաղացին։ Այդ խմբում էլ մենք չենք մասնակցում, խաղում ենք ոչ ոքի Անգլիայի հետ, մեծ դժվարությամբ Ֆրանսիայի հավաքականը մեզ հաղթեց։ Այդ իսկ պատճառով այս անգամ էլ մենք չենք պատրաստվում պարզապես մասնակցել։ Ինչ հստակ ավելի խնդիրներ կդրվեն, փոքր ավելի ուշ կհայտնենք այդ մասին։ Ես ասացի արդեն այնտեղ, որ մեզ համար շատ կարևոր է ոչ միայն ֆուտբոլային բաղադրիչ, այն այլ սոցիալական բաղադրիչ, որովհետև այս առաջնությունը ընդհանրապես եւ ֆուտբոլի նշանակությունը դա միայն պրոֆեսիոնալ ֆուտբոլի խթանելը չէ, այլ նաեւ ֆուտբոլը որպես սոցիալական, հա, սոցիալական կարևորություն ունեցող մարդու իրավունքների ամրապնդման առումով, ներառականության առումով։ Այո, մենք ցանկանում ենք, որ Հայաստանում հնարավորինս շատ մարդիկ ներգրաված լինեն, մենք պատրաստվում ենք մարզերից էլ տարբեր ֆուտբոլային դպրոցի երեխաներին վերել, տոմսեր դրամադրել, որոնք կարողանան դիտել շատ ուժեղ հավաքականների հանդիպումներ Երևանում։ Այդ գործընթացը հիմա կազմակերպման փուլում է, մենք բանակցում ենք մարզպետերի հետ, համագործակցում ենք նրանց հետ, եւ մենք ներառելու ենք ոչ միայն Երևանի բնակիչներին, այլ մարզերի բնակիչներին այս առաջնությունում։ Նմանատիպ այլ նախաձեռնություններ, այո, այո, նախաձեռնություններ լինելու են, մի մասը դեռ գաղտնիք կպահենք, բայց կարող եմ ասել, որ մենք նախապատրաստում ենք նաև մեծ ֆանգոտի առաջնության օրերին, որը գործելու է Երևանում, եւ բավականաչափ շատ մարդ է ներգրավել։